Բարև ձեզ սիրելի բարեկամներ, եթե ունենատապանի քննարկում հաղորդաշարն է եւ մենք ազգային օրակարգ կուսակցության խորհրդի նախագահ Հայաստանի Հանրապետության դեսպան, նախկին դեսպան Արա Հակոբյանի հետ այսօր քննարկելու ենք անցած շաբաթվա կարևորագույն իրադարձությունները։ Առաջարկում եմ սկսել նախընտրական վիճակից, որովհետեւ այդ վիճակը անընդհատ այսպես փոփոխվում է, անընդհատ իրադարձություններ են տեղի ունենում եւ ես կուզենայի լսել ձեր գնահատականը։ Տեսեք, փաստացի ամսի 23 ապրիլի վերջին օրները կուսակցությունները կամ դաշինքները կարող էին հայտ ներկայացնել եւ փաստորեն արձանագրվեց եւ ամրագրվեց այս փուլում, որ հայտ են ներկայացրել 19 կուսակցություն եւ դաշինք, որից 17 կուսակցություն, եթե չեմ սխալվում, 2-ը դաշինք։ Եվ փաստացի, եթե փորձենք իրավիճակի գնահատական տալ, դա հիմնական, այսպես ասած, ֆավորիտները այս ճակերտներում ընտրական մարաթոնում լինելու են գործող իշխանական վարչակարգը ներկայացնող Փաշինյանը եւ իր ԿՊ-ն եւ հիմնական 3, այսպես կոչված, նույն համակարգի, նույն իշխանական համակարգի, որը ներկայացնում է Փաշինյանը, բայց Փաշինյանի համար համակարգի ներսում իշխանություն ունենալու պայքարող, իշխանության համար պայքարող 3 ռեսուրսային, ինչպես իրենց անվանում եմ, ընդդիմադիր ճակերտներում ուժերը, որոնք են Ուժեղ Հայաստան, Բարգավաճ Հայաստան եւ Քոչարյան Դաշնակցություն դաշինքը։ Դրանից հետո գալիս են ուժեր բազմաթիվ, փաստորեն 10 քանի, 15, եթե դրանից 4-ին հանենք, որոնք առանձնապես մեծ ռեսուրսներ չունեն եւ իմ կարծիքով առանձնապես մեծ շանսեր չունեն այդ պայքարին համար, այսինքն շեմը հաղթահարելու մասնահիմա տվյալ դեպքում, ոչ թե իշխանության համար։ Շեմը հաղթահարելու պայքարին մասն անելու, հաջողություն ունենալու այդ համատեքստում։ Ես կարծում եմ, որ հիմնական պայքարը, իմ ասած առաջի 4-ի շրջանակում լինելու է 3-րդ տեղի համար պայքարը, որովհետև կարծում եմ այնուամենայնիվ, իհարկե տվյալ դեպքում գուշակություն անելը անշնորհակալ գործ է, բայց այնուամենայնիվ կարծում եմ, որ 3 հիմնական ուժ էլի ըստ պայմանավորվածության Հայաստանը արտաքին վերահսկող երկրների կամ պետությունների միջև ըստ այդ համաձայնության 3 հիմնական ուժը հատելու շեմը, դա լինելու է Նիկոլ Փաշինյանի ԿՊ-ն իհարկե եւ ենթադրաբար Ուժեղ Հայաստանը նույնպես եւ այն 3-րդ տեղի համար պայքարը գնալու Քոչարյան Ծառուկյան այդ իրենց միավորների միջև կարող է եւ 4-րդն էլ լինի, այսինքն այդ դեպքում այդ առաջի 4-ն է լինելու իմ այսպես ասած վերլուծությունը կամ իմ մոտեցումը դա է։ Ինչ այլ հնարավորություն կա կամ կար ավելի շուտ, որը կարող էր դաշտում փոփոխություն բերել, դա իմ կարծիքով ազգայնական որոշակի միաբանման ձևավորումներ, այդպիսի բևեռի ձևավորումներ, որը ենթադրաբար պետք է կարողանար ուղիղ մրցակցության մեջ լինել այդ իմ թվարկած 4 ուժի հետ, որպես արտահամակարգային ազգայնական բևեռ, որը կլիներ իմ կարծիքով միաբանող ոչ միայն այդ ուժերի, այլ միաբանող նաև հանրության այն շերտի համար, որը հույս ունի այս տասնամյակներ շարունակ, որ այդպիսի բևեռ կձևավորվի եւ ազգայնական սահմանափակ հնարավորություններով, բայց միաբանված եւ արդեն այդ պարագայում զորեղ ուժը կարողանա մարտահրավեր նետել եղած համակարգի ներկայացնող ուժերին։ Դա չստացվեց, ափսոս որ չստացվեց, մենք որպես ազգային օրակարգ մասնակցում էինք այդ գործընթացին, չստացվեց, իհարկե հարց, իսկ ինչի չստացվեց, չստացվեց մի քանի պատճառով իմ կարծիքով, չկարողացան որոշակի, այսպես ասած, կլիշեներից դուրս գալ։
Ենթանենք մեկը իրան կարծում է բացառիկ, այն մյուսը իրան կարծում է շատ մաքուր, այն երրորդը կարծում է, չգիտեմ, որ այս կամ այն կենտրոնի վրա պետք է հենվենք եւ այդ ամեն ինչում կորսվեց իմ կարծիքով հնարավորություն, որը կարող էր ճեղքում առաջացնել այս եղած իրավիճակում։ Եվ չեմ էլ բացառում նաեւ, որ այդ ընդհանուր այդ բևեր, այսպես կոչված բանի ազգայնական միաբանման տիրույթում կային նաև ներդրված, այսպես կոչված ականներ, որոնք այս պահին, երբ որ այդ միաբանումը պետք է կանար, պայթեցին եւ թույլ չտվեցին, որովհետեւ միաբանումը ինքը հասկանալի է, որ լինելու էր առաջամարտիկը Հայաստանի պետական ինքնիշխանության, հայկական հարցի առաջ մղելուն եւ ընդհանուր առմամբ հայկականության պահպանության, պաշտպանության եւ զորացման Հայաստանում եւ ընդհանրապես տարածաշրջանում եւ փորձ պետք է արվեր հայության քաղաքակրթական դերն ու նշանակությունը տասնամյակներ կամ անգամ հարյուրամյակներ չասենք ընթացքում վերականգնել եւ դա պարզա որ մեր թշնամիներին ոչ մի կերպ ձեռք չէր տալիս ոչ ռուսներին, ձեռք չէր տալիս ոչ թուրքերին, ձեռք չէր տալի այս պահին որպես մեծ թշնամի գործող Իսրայելին, ձեռք չէր տալիս եւ հասկանալի է նաեւ որ արվեց հնարավորինս որ այդ միաբանումը տեղի չունենա իսկ ընդհանուր առմամբ ինչպես եւ ասացի առանձնահատուկ այդ 4-ի մեջ այնտեղ կա հավանականություն որևէ մեկի հաղթանակի պետք է դա նույնպես չի տակ նայել իրավիճակին առայն որ ենթադրենք նույն Փաշինյանը հանդիսանում է անկթունելի կերպար եւ նաեւ ինչ-որ իմաստով միայնակ տեխնացու մի շարք ուժերի համար դա թուրքական կողմն է դա կիսված բայց այնուամենայնիվ հավաքական ասենք եւ ամերիկացիներ եւ Եվրոմիություն այդ կողմն է եւ նաեւ ռուսների համար ռուսները իհարկե ես դրա մասին եմ ասել փորձում են դաշտում մի քանի միավորով հանդես գալ եւ Փաշինյանից դուրս մյուս այդ իմ թվարկած 3 ուժերը հստակ ռուսական կողմնորոշում ունեն այնպես որ էս է իրավիճակը եւ ընդհանուր առմամբ ես կարծում եմ այն շարժը որը տանում է Հայաստանի պետական ինքնիշխանության տապալման վերջնական այդ շարժը չի կանգնելու ցանկացած այս իմ թվարկած արդյունքի պարագայում եւ երանգային տարբերություններ կարող են լինել Ես ուզում եմ մի դիտարկում անել կապված ձեր նախորդ ասացի հետ խոսքը վերաբերվում է ազգային ուժերին, որոնք որ ունեն հստակ որոշակի գաղափարախոսություն, որը հակադրվում է 180 աստիճան Փաշինյանի գաղափարախոսության Հիմա եթե գաղափարախոսությունը չի հակադրվել այս ընտրությունների ժամանակ, ինչ են ընտրելու մեր ընտրողները։ Վերջի վերջը դուք ասում եք, որ արտաքին ուժերը համար ասեն Փաշինյանը ֆիգուրան ձեռնտու է եւ այլն, բայց ընտրողը արտաքին ուժերը չեն, ընտրողը մեր քաղաքացիներն են, որ պիտի գնան իրենց ձայնը տան։ Եվ եթե այդ գաղափարական դիսպուտը որպես այդպեսին չկա, ապա ստացվում է, որ մենք ենք մեղավոր, ոչ թե արտաքին ուժերը, որ մենք չենք կարողանում գաղափարական այդպիսի դիմակայությամբ չստանալ ճշմարտություն։ Ձեր ասած վերջի մասից սկսեմ, ցանկացած պարագայում եւ միշտ եւ բոլոր մեր կորուստներում եւ դժբախտություններում եւ անհաջողություններում կա մի մեղավոր, մի պատասխանատու եւ մի մեղավոր, դա մենք ենք։ Եվ դա առաջնահերթ է, այնպես որ այդտեղ ես ձեր հետ արդեն ոչ հարցականով, այլ հաստատելով այդ միտքը, ասում եմ, որ մի մեղավոր կա, դա մենք ենք, հայերս, հայությունը։ Դրանից դուրս, որ այն ուժերը կամ այն կենտրոնները, որոնք կան, որոնք արտաքին կառավարում են կատարում Հայաստանում, նրանք ամեն մեկը իր փայամասով, իր փայաբաժնով իրենց մեղքը իհարկե ունեն, մեղք ունեն եւ մարդկության առջեւ եւ հայության, բայց դա երկրորդային է։
Ես ձեր հետ այստեղ համաձայն եմ։ Դա երկրորդայինն է։ Դա ացենցիալ է, եթե մենք կարողանանք հայերս կարողանանք ամուր կանգնենք եւ վստահ եւ հավատամքով առաջ մղենք մեր հայկական օրակարգը, մեր ազգային օրակարգը, ապա արտաքին ուժերի ամենակատաղի դիմադրության պարագայում անգամ մենք կարողանանք կարծում եմ այդ դժվարությունները հաղթահարել։ Իսկ այն ինչ վերաբերում է թե ինչ են ընտրելու ընտրողները, ես կարծում եմ, որ լինելու է հենց այն պատճառով, ինչ որ դուք ասեցիք, որ անգամ անկեղծ հակադրվող եւ անկեղծ ազգայնական ուժերը, որոնք կան իհարկե նաեւ համակարգի, այսպես ասած, բաները, մետաստազները, համակարգի կողմից ստեղծված եւ նետված, դաշտ նետված ինչ որ ուժեր, որոնք պետք է փորձեն փոշիացնել նաեւ ազգայնական քվեն, բայց այնուամենայնիվ լինելու են ուժեր, որոնք անկեղծ այդ գաղափարաբանությունը ներկայացնել են, բայց քանի որ ասեմ ասացին նախքին, միաբանում չեղավ այդ ուժերը թույլ են լինելու եւ չեն կարողանալու հաղթահարել համակարգային այդ ընդհանրական դիմադրությունը։ Իսկ արդեն մնացածը պարզ է։ Հիմնականում լինելու է իմ կարծիքով ոչ այդքան մեծ քվե, այսինքն մասնակցություն, եւ լինելու է հաճախ դրա մասին խոսում են ձայների փոշիացում, դա էլ է հասկանալի, եւ այդտեղ ամեն պարագայում շահելու են համակարգային ուժեր, որ խոսում են Փաշինյանն է շահում, չգիտեմ, համակարգային ուժերն են շահելու, որովհետեւ ամենամեծ քվեն ընդհանրական գումարային համակարգը ներկայացնող այդ 4 ուժն են հավաքելու։ Եվ դա վատատեսություն չի, ինչ որ ես հիմա կասեմ, այլ պարզապես դա լինելու է ընթացք դեպի շարունակվող Հայաստանի պետական ինքնիշխանության տապալում։ Փաշինյանը ասում է, որ եթե իրենք չընտրվեն, ապա վերսկսվելու է Ղարաբաղյան շարժումը, իսկ դա բերելու է պատերազմի։ Հիշում եք իր այդ արտահայտությունները։ Եվ փաստորեն ժողովուրդը հիմա պետք է Նիկոլ Փաշինյանին ձայն տա, որը որ ուզում է կասեցնել Ղարաբաղյան շարժումը։ Տեսեք, այսպեսի բառերով էլի։ Դե ինքը Ղարաբաղյան շարժում ասելով ի նկատի ունի այն, այսպես ասած, շարժումը ինչի հիմքով այս հայկական, այս հերթական պետականությունը ձևավորվեց, բայց իհարկե ինքը եւ կերտում է եւ մանիպուլացնում է, որովհետեւ այո, Ղարաբաղյան շարժումը սկսել էր եւ ժողովուրդը սկսել էր ազգային ազատագրական պայքար 80-ականների վերջ եւ 90-ականների սկիզբ, բայց գործող իշխանական համակարգը դա ստիպված ես պետք է անընդհատ կրկնեմ 35 տարուց ավել Հայաստանը տիրող հակահայ, ապազգային, հակապետական, կորպորատիվ իշխանական համակարգը ազգային ազատագրական պայքարից տարավ այն ճանապարհով, որտեղ հայկականությունը եւ հայկական հարցը, հայկականությունը պետքա դուրս մղեր, հայկական հարցն է պետքա փակվեր։ Բոլոր վարչակարգեր արել են դա։ Այդ թվում Փաշինյանն արել եւ Փաշինյանը այդ իմաստով, այսպես ասած, այդ հարցում վերջին մեղ խփողներից է ուզում լինել։ Այնպես որ Ղարաբաղյան շարժում որպես այդպեսին, որպես ազգային ազատագրական պայքար վաղուց չկա։ Փաշինյանը այլ բան է ասում, որ պետքա հայկականությունը որպես այդպեսին այլևս չլինի, այդ իր խոսքերը դա են նշանակում իմ կարծիքով, որովհետև այն ամենը ինչը հատկորոշում է հայն եւ հայկականության, ինքը մերժում է այսօր։ Պատերազմի մասին խոսեցիք փաստորեն պատերազմ խաղաղություն այդ դիլեման, որ ինքը նորից արհեստականորեն դնում է, այդ իմ թվարկած ուժերից որ մեկն է, որ Ղարաբաղյան շարժման, այսինքն նախնական շարժման, ազգային ազատագրական շարժման համատեքստում հարց է բարձրացնում։ Չկա տենց ուժ։ Որ մեկն է։ Մանր ինչ-որ բաներ, հա, պետքա պատրաստվենք բան։ Որ մեկն է, որ խաղաղության պայմանագիր կոչեցալին, որը փաստացի կապիտուլյացիա է վերջնական, դրան դեմ է խոսում։ Տեսեք, մասնակցողների թվում ազգային ժողովրդավարական բևեռն է եւ էլի կան ուժեր, որոնք ազգային տեսակետներ են առաջ քաշում։ Դուք կարծում եք նրանք չեն կարող այդ բասը լրացնել եւ փորձել ձևավորել այսպես գաղափարախոսական ընտրություն։ Ես ասեցի, որ
Միաբանման պարագայում, այդ ուժերի միաբանման պարագայում դա կարծում եմ հնարավորություն կլիներ այդպիսի առանձին առանցք ստեղծել այս ճակերտներում նույնիսկ նախընտրական տիրույթում, բայց հիմա շատ մեծ է տարբերությունը զորության եւ ռեսուրսի բանի գործող իշխանական համակարգի այդ 4 ներկայացուցիչների եւ մնացածի եւ այդ դիսպուտը հաշվի առնելով դա եւ հաշվի առնելով այն պետական միջոցները վարչական այդ թվում ռեսուրսը, որը օգտագործվելու է, դա այդ բանավեճը, համարժեք բանավեճ, կարծում եմ դժվար կլինի ունենալ։ Իսկ այն ինչ որ ես ասեցի, դա վերաբերում է առաջին հերթին այդ իմացած 4 կազմակերպություններին, միավորներին եւ նորից որ մեկն է, այս որ ասում եմ, դա իրանց է վերաբերվում, որտեվ պայքարը ներհամակարգային հիմնականում իրանց մեջ է լինելու։ Կապիտուլյացիայի այդ փաստաթղթի այդ նախաստորագրված խաղաղություն կոչվող բոլորը փաստորեն համաձայն են, բայց ինչ-որ բաներ են, մեջբերումներ են ուզում անել եւ հիմնական բանը հետեւյալն է, որ երաշխավորապետ կապիտուլյացիայի համար, խաղաղության համար, որը կապիտուլյացիա, երաշխավորապետ։ Իսկ Փաշինյանը եւ երաշխավորը հիմնական իհարկե Ռուսաստանն է։ Փաշինյանն էլ ասում է առանց երաշխավորների պարագայում մենք հասանք ստեղ, առանց երաշխավորի ես հարցը լուծեցի։ Այսինքն այն ինչ որ որպես մանրադրամ հանձնվում էր Թուրքին, ինչի երաշխավորը հանձնի որ ես կհանձնեմ։ Եվ ինչի այդ բոնուսը երաշխավորը Ռուսաստանը միարժեք ստանա, եւ մենք կստանանք։ Ամբողջ կռիվը դրա շուրջ է։ Եվ դրա շուրջ եւ դրանով իշխանության, այսինքն այս իրավիճակը վերահսկելու շուրջը։ Այնպես որ վիճակը բարվոք չի եւ այս ծանր եւ բախտորոշ իրավիճակում ափսոսում եմ նորից, որ հնարավոր չեղավ, իսկ այդ հնարավոր չի լինելը արդեն ասեցի պատճառները, եւ այդ պատճառները շատ թույլ են այն հնարավորությունը օգտագործելու, պորտկում, ճեղքում անելու հետ համեմատած, բայց այնուամենայնիվ նորից նույն համակարգը կարողացավ այդ հարցում էլ հաջողություն ունենալ։ Շատ լավ, առաջարկում եմ հիմա կարճատև գովազդ, որից հետո կշարունակենք մեր զրույցը, սիրելի բարեկամներ, գովազդը եթերում մնացեք մեզ հետ։ Ֆելիչե ժամանակակից ատամնաբուժական կլինիկա։ Այստեղ հարմարավետությունն ու խնամքն առաջնային են։ Այստեղ կիրառվում են ատամնաբուժական ամենաժամանակակից տեխնոլոգիաներ, ճշգրիտ ախտորոշում, արդյունավետ բուժում, նուրբ փորձառություն եւ անհատական մոտեցում։ Սկսած սովորական մանրուքներից մինչև առաջադեմ ընթացակարգեր, այստեղ դուք գտնվում եք բարձր որակավորում ունեցող եւ փորձառու ատամնաբուժական մասնագետների ձեռքերում։ Մեր բարեկամական եւ հյուրընկալ անձնակազմն այստեղ է յուրաքանչյուր այցը հաճելի դարձնելու համար։ Ֆելիչե, ձեր առողջ եւ ամենաերջանիկ շպիտը սկսվում է այստեղից։ Եկեք եւ բացահայտեք նորարարության փորձագիտության եւ կարեկցանքի կատարյալ համադրությունը։ Երևանի եւ Զովունիի սահմանին գտնվող ալպիական թաղամասում սկսվել է 2, 3 եւ 4 սենյականոց բնակարանների նախնական ամրագրում։ Առաջարկում ենք նաեւ թաունհաուսներ արդեն պատրաստ եւ կառուցվող։ Բնակարանների արժեքները սկսվում են 50,000 ԱՄՆ դոլարից մինչև 140,000 ԱՄՆ դոլար, իսկ թաունհաուսներինը 160,000 ԱՄՆ դոլարից 170,000 ԱՄՆ դոլար։ Մանրամասների համար այցելեք մեր պաշտոնական կայք alpiakan.am կամ զանգահարեք +374 44 201 066։ Ամրագրում կարող եք կատարել մինչև ապրիլի 30-ը։ Ալպիական թաղամաս, ձեր նոր տունը հայրենիքում։ Երևանն եք ուղարկում։ Օթանավով։ Երևանն են ուղարկում։ Ստեղ ուղարկում են, Երևանում ստանում են $1.99 սենսացիա։ Այ սենսացիան էսա։ Ծրիա։ Իսկ ավտոմեքենաները կարող եք ուղարկել անհավատալի ցածր արժեքներով։ Նավով վճարում եք 1 արկղի համար 2 արկղել անվճար։ Ասեք, Աշոտ դա ուղարկել։
Jackpot հագուստի խանութը երկրորդ մասնաճյուղն է բացել Գլենդելի սրտում, որտեղ կարող եք ձեռք բերել եվրոպական եւ ամերիկյան ընտիր հագուստեղեն, կոշկեղեն, աքսեսուարներ, պայուսակներ ամենահարմար արժեքներով։ Նաեւ կարող եք ցանկացած ապրանք պատվիրել եւ ձեռք բերել կարճ ժամանակում։ Jackpot-ի Գլենդելի հասցեն է 1135 North Pacific Avenue, հեռախոս 818 813 2252 Jackpot հագուստի լավագույն կենտրոնը Գլենդելում։ Արարատ ռեստորան, ընտանեկան եւ ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ, Արարատ ռեստորան, հասցեն անփոփոխ, սիրով սպասում ենք ձեզ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Նոյան տապան տպարան, Նոյան տապան հրատարակչություն, շարվածքից մինչև տպագրում, զանգահարեք, գրեք, այցելեք, միասին պատրաստենք ձեր գիրքը, ամսագիրը կամ թերթը, որտեղ նշվելու է, տպագրված է Նոյան տապանում։ Շարունակում ենք մեր զրույցը պարոն Արա Հակոբյանի հետ։ Ես կուզենայի ձեր դիրքորոշումը Նիկոլ Փաշինյանի ապրիլի 24-ի ուղերձի դրանից առաջ արված հայտարարությունների մասին, որովհետև ապրիլի 24-ը կարծես թե այն օրն էր, որ պետք է քննություն տար այս ուղի փոփոխության վերաբերյալ Փաշինյանը կատու ունեմ, որ իր մոտեցումները եւ Փաշինյանը փաստորեն այդ մոտեցումները ասեց նախկինի նման Տրամպը խոսեց մեծ եղեռնից, Պուտինը ցեղասպանությունից, իսկ Փաշինյանը որովհետև դուք ասում եք ասեց, ես ուզում եմ լսեի, թե ինչ ասեց, տվեցիք այդ ինձ, շատ լավ։ Դուք նշեցիք, ես նշեմ նաև, թե ինչ ասեց Էրդողանն է, հերթական անգամ, որովհետև դա նույնպես կարևոր է։ Էրդողանն էլ ասեց, դիմելով հայությանը, որ եւ ինչքան ես հասկանում եմ, Ստամբուլում պատարագի ժամանակ ուղերձ Էրդողանի կարդացվել է, ասեց, որ իրավիճակային է դա եղել, չի եղել պետության կողմից կազմակերպված եւ տարբեր հերոսակներ, տարբեր խմբեր եւ դրանից տուժել են հայերը, այո, եւ թուրքերն էլ են տուժել, չգիտեմ, այլ ազգերն են տուժել, դա չի եղել ցեղասպանությունի վերջում։ Բոլորս Օսմանյան կայսրությունում ապրող բոլոր ժողովուրդները դրանից տուժել են։ Հիմա տեսեք, դա շատ հետաքրքիր ուղերձ է։ Դա հավասարության մեջ է դնում, այսինքն շերքի նույն նժարների վրա է դնում զոհին եւ մարդասպանին։ Նույն բանը անում է Փաշինյանը։ Բացարձակ նույն բանը անում է Փաշինյանը։ Նա հավասարացնում է կարգավիճակային զոհին մեզ եւ մարդասպանին։ Թուրքին, Թուրքի հետ համագործակցող ռուսին եւ այլն։ Եվ այդ իմաստով ասվում է, որ դա երկսայր սուր է, երբ որ դու դրա այդ ուղիով ես գնում, հայկական հարցի որևէ լուծում, արդար լուծում, պահանջատիրության լուծում, ցեղասպանության եւ հայրենազրկման հատուցում, այդ բոլորը բերելու է նրան, որ մենք ոչնչանալու ենք։ Մեր պետությունը ոչնչանալու է, այսինքն մենք պետք է դա մոռանանք։ Այո, դա եղել է, ասես ցեղասպանություն։ Դա եղել է, բայց եղել է դա մնալու պետք է մնա պատմության մեջ։ Մենք պետք է առաջ գնանք, ոնց որ ինքն է ասում։ Եվ այդ նույն համատեքստում շատ կարևոր է արձագանքը գործող վարչակարգի կապված Ստեփանակերտում մայր տաճարի ոչնչացման հետ։
Ալիևը այս վիճակում, երբ որ բոլոր կողմերը Փաշինյան, Ալիև, միջազգային հանրություն խոսում են խաղաղության մասին, այնքան կատաղի հակահայ է, որ չի կարողանում զսպել իրան, որ ընթացքը գոնե մի քիչ ավելի իր համար բարենպաստ լինի իր հակահայկական հայացածությունը ցուցաբերելու, չի կարողանում զսպել, մայր տաճարը քանդում է։ Եվ նույն հարցին Փաշինյանը նույն պատասխանն է տալիս, դա նորից երկսայր սուր է, մենք դրան պետք է այդ ուղիով չգնանք, եթե նայենք պետք է ավելի խորը նայել, ես խիզախություն ունեմ խորը նայելու, պետք է նայել, ասածի իմաստը ինչ է, պետք է նայել, թե մենք ինչ ենք արել, նրանք էլ դրան արձագանքում են։ Ինչքան մենք Ղարաբաղ խոսանք, այնքան իրանք արևմտյան Ադրբեջան կխոսան։ Եվ այլն, այսինքն նորից հավասարացնում է ադրբեջանական դիրքը, ադրբեջանցիների եւ թուրքերի արածը, ինքը նույնականացնում է հայերի արածի հետ։ Իսկ հայերը ինչ են արել հասկանալի չի, բացի նրանից, որ ոչ բավարար դիմադրությամբ կոտորվել են, ցեղասպանվել են։ Հիմա էլ կորցրել են նորից ներքին, այսպես ասած, անհամաձայնության եւ ազգայնականների ոչ միաբանման արդյունքում կորցրեցին Ղարաբաղը։ Կորցրեցին։ Երբ որ Հայաստանում իշխում է օտարների թշնամիների շահերեսպասարկող իշխանական համակարգ եւ վարչակարգ։ Սա է, եւ ստեղ մի հատ ուրիշ կարևոր բան ասեմ։ Մի քիչ առաջ ասացի համատեքստում, երբ որ ասում եմ, այդ 4 ուժերը նույն մոտեցումներ եւ նույն գաղափարների կրողներն են, տարբեր բաներով, երանգային տարբերություններով։ Ուժերից մեկի արդեն ինչքան հիշում եմ, ուժեղ Հայաստանի ներկայացուցիչը խոսում էր նրա մասին, որ այո, ցեղասպանություն 3 ցեղասպանություն եղել է, այսպես, այնպես, բայց մենք պատրաստ ենք թուրքերի հետ կարգավորել հարաբերությունները առանց նախապայմանների, ինչ է դա նշանակում։ Այսինքն ցեղասպանությունը, հայրենազրկումը, հայրենազրկման հետ կապված եւ ցեղասպանության հետ կապված հատուցումը նախապայման չպետք է լինի հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման տիրություն, բայց նախապայմանի կրողով պետք է լինի թե ոչ հայոց պետությունը, այնպես որ սկզբունքով եւ Փաշինյանի ասածը եւ մնացածի ասածը նույնական են, տարբեր փաթեթավորումներով, բայց նույնական են։ Սա լուրջ խնդիր է շատ, նորից մի օրինակ էլ բերեմ, որպեսզի ասածս ավելի հասկանալի լինի։ Շատ մեծ ցավ է, շատ մեծ եւ ազգային արժանապատվության եւ մեր հավատամքի շատ մեծ հարված է, ինչ որ արդեն քննարկեցինք, որ ասեցի, որ մեր մայր տաճարը Ստեփանակերտում ոչնչացվեց փաստորեն։ Բայց եկեք չմոռանանք, որ 2000-ականների սկզբերին համամարտկային մշակութային նշանակություն ունեցող Նախիջևանում Խաչքարերի հովիտը ոչնչացվեց նույն ձևով։ Ոչնչացվեց, տեղը ասֆալտապատվեց Ալիև, նույն այս Ալիևի, Հեյդարի, Իլհամի կողմից։ Եվ այն ժամանակվա հայկական պետության կամ պետական այրերի բանը, արձագանքը դրան համարժեք էր։ Համարի արձագանք չեղավ։ Ոչ միջազգային ատյաններում համապատասխան դա բարձրացվեց, այնպես որ դա աղմուկ կլներ ամբողջ աշխարհում։ Չէ որ դա ցեղասպանության գործողություն է։ Չէ որ ցեղասպանությունը միայն մարդկանց ոչնչացնելը կամ տեղահանելը չի։ Ցեղասպանությունը նաև քու ժառանգությունն ու քու հետ կպատմության ընթացքում ոչնչացնելն է։ Այն ինչ որ անում են թուրքերը շարունակ։ Այդ թվում ադրբեջանցի թուրքերը։ Համարժեք արձագանք եղավ, այնպես որ համաձայնությունը նրա որ հայկական հարցը պետքա վերանա, դեռևս Տեր-Պետրոսյան Լևոնի ժամանակ այդ համաձայնությունը բացրաձայնվել է եւ դա որպես գործողություն շարունակվում է առ այսօր։ Սա է, որ մենք պետքա գիտակցենք եւ հասկանանք, որ դա կործանման դեպի կործանում գնացող քայլեր են։ Եթե ներքաղաքական հարցերից որևէ լրացում չունեք, եկեք անցնենք Իրան Միացյալ Նահանգներ պատերազմին, որովհետեւ պատերազմը մեր անմիջական կողքն է, իսկ մենք տարված ես նախընտրական հովերով եւ դրա մասին մոռացել ենք։ Այո, եւ կարծես թե մոռացել ենք այդ պատերազմը։ Ներքաղաքական առանձնահատուկ էս փուլում էս պահին էլ իհարկե ասելիք չունեմ, մի բան էլ պարզապես ինքը որպես փաստ կարելի է արձանագրել, որ
էլ 2 օր առաջ ոնց որ ռուսական TV մեդիաներից մեկին Քոչարյանը հարցազրույց է տալիս, դե իր արդեն բոլորիս կողմից ճանաչված դիրքորոշումը, որ եթե կա ինչ-որ մի բան, որ մեզ այս վիճակից կարա փրկի, այդ բանի անունն է Ռուսաստան։ Դրան չեմ ուզում անդրադառնալ, դրան շատ ենք անդրադարձել, անիմաստ է դրան անդրադառնալ։ Բայց այդտեղ մի հատ հետաքրքիր բան կա, որ ուզում եմ արձանագրեմ։ Առաջին անգամ, գոնե ես առաջին անգամ այդպես լսեցի, Քոչարյանը անձամբ անդրադարձավ նրան, որ Սերժ Սարգսյանին իշխանության փոխանցումը 2008 թվականին դա իր ամենամեծ սխալն էր։ Այսինքն այդ հակադրությունը, այդ հակասությունը արդեն ենթադրաբար նաև մրցակցություն չի այլ թշնամանք է, դարձավ անձնավորված երկու նախկին կառավարիչների միջև եւ դա որպես այցին մասնապես այս նախընտրական դաշտում ինքը որպես արձանագրում պետք էր անել կարծում եմ եւ հիմա կարելի անցնել արդեն մենք ներ քաղաքական ժամանակ ունենանք խոսելու այլ հանդիպումների ժամանակ իսկ հիմա անցնենք Իրան ԱՄՆ պատերազմում էլի իրավիճակը տարօրինակ է Դոնալդ Թրամփը հակասական շարունակում է հակասական հայտարարություններ անել Իրանը շարունակում է պահել Հորմուզի նեղուցը եւ թույլ չի տալիս որ նավերը անցնեն կամ եթե նավերը այնուամենայնիվ հանդգնում են վերցնում է այդ նավերը ձերբակալում է եւ տանում է իրանական նավեր կամ վնասում է եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները շարունակում են իր երկրորդ բլոկադան այսինքն իրավիճակը պատային է եւ կարծես թե էլի բանակցությունների մասին են խոսում դե բանակցությունները ինչքան ես եմ հասկանում պետք է լինեն օրը չասեմ որտեղ արդեն կարող է շփոթվեմ բայց մոտակա կամ այսօր կամ վաղը կամ մոտակա օրերս բայց դեռ ձեր նշածը շատ կարևոր է, որտեղ Թրամփի ասած հակասականությունը ինքը իրականում նման է որոշակիորեն իհարկե խոճապի։ Թրամփը ուզում է օր առաջ ավարտի այս պատերազմը։ Եվ այդ թվում հանդիպում եղավ Իսրայելի եւ Լիբանանի ներկայացուցիչների միջև Վաշինգտոնում եւ Թրամփը հայտարարեց այդ հանդիպումը վարում էր Ռուբիոն պետքարտուղարը, բայց Թրամփը հայտարարեց, որ մոտակա ժամանակներս սպասում է Լիբանանի եւ բանի Իսրայելի վարչապետի եւ նախագահի այցելությունը Վաշինգտոն, որպեսզի Հեզբոլլահի դեմ վերջնական համաձայնության գան եւ կարողանան այդ խնդիրը լուծել։ Այսինքն Լիբանանի մասով դա Իսրայելի անմիջական, այսպես ասած վերահսկողության տակ ընթացող գործընթաց է։ Իսկ ինչ վերաբերում է Իրանին, այստեղ Թրամփը ուզում է ավարտի եւ այդ ավարտին, բայց Իրանը, ես ասել եմ արդեն նախքան որ նախաձեռնությունը իր ձեռքում է, ավելի լավ պայմաններ է փորձում գտնել այդ գործարքը իրականացնելու համատեքստում։ Բայց մյուս կարևոր բանը կա, դա շատ կարևոր է իմ կարծիքով։ Ի վերջո, այս հարցակումը, այս ավերիչ կործանարար ռմբակոծությունները անհետևանք չմնացին։ Իրանը դիմացավ, այո, Իրանը որպես պետություն չկազմաքանդվեց, Իրանը շարունակում է պատերազմել, նույն այդ Հորմուզի նեղուցը ինչ որ դուք ասում եք, Իրանը շարունակում է միջազգային ճգնաժամ ստեղծելու իր ասիմետրիկ գործունեությունը, բայց մի բան էլ եղել է Իրանի ներսում, որը շատ հետաքրքիր է։ Իրանի վերնախավում հոգևոր, այսպես ասած մոլլաներ են, չի ասում այդ կրոնապետական դավանանքի մասի, որը ամենակոշտ մասն է եւ հեղափոխության պահապանների, պաշտպանների այդ հատվածը այսօր ունի լուրջ հակասություններ մյուս ոչ այդքան կրոնական եւ ավելի կառուցողականության իշխանության ես կասեի։ Ну, կարելի է այդպես ասել, ընտրված իշխանության միջև։ Եվ դա կարծում եմ հենց այն արդյունքն է, որ կրոնապետությունը որպես այդպեսին ծայրահեղի դրսևորումներով կարող է վերափոխվի ավելի մեղմ ազգային եւ աշխարհիկ եւ
հոգևոր համադրման եւ դա մեր համար այդպիսի իշխանություն, նոր իշխանություն ձևավորվում եւ դա մեր համար Հայաստանի եւ հայության համար կլինի իմ կարծիքով շատ դրական եւ խոստումնալից արդյունք, որտեղ մենք այդ դեպքում Իրանի հետ կարողանանք շատ ավելի արդյունավետ համագործակցել։ Դա էլի եք ասել նախորդ հաղորդումներում, բայց արդյոք այս միասնական ղեկավարության չունենալը բերելու է հենց դրան, թե կրոնապետությունը էլ ավելի է խստացնելու։ Տեսեք, ներքին մակրումներ, այսպես ասած, անելու միտումը կարող է գերակայի, բայց մյուս կողմից ինքը կրոնապետությունը իր վարչական ներուժի տեսակետից լուրջ կորուստներ ա կրել եւ այդ աճ չասենք ծայրահեղ պահպանողական եւ ծայրահեղ անհանդուրժող թևը, որը կրոնապետական թևն է, այսինքն մոլլաների թևն է, այդ թևը կարծում եմ այսօր այդ ներուժը չունի, որ կարողանա բռի ուժով ներ իրանական բան անի, մակրումներ անի։ Ես կարծում եմ դա այդքան հեշտ չի լինելու, որովհետև արտաքին ճնշումը շարունակում է մնալ էական։ Այնպես որ կսպասենք, բայց մի բան միարժեք է, որ ամերիկացիք Թրամպը անձամբ, ասենք ասենք, եւ Թրամպյան վարչակարգը չկարողացավ ուժի բանով, զորությամբ ծնկի բերել Իրանը որպես պետություն։ Չկարողացավ, դա արձանագրում է, որ պետք է անեն։ Շարունակենք իրադարձություններին հետևել, սիրելի բարեկամներ, եւ կհանդիպենք մյուս շաբաթ պարոն Հակոբյանի հետ։ Հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք ազգային օրակարգ խորհրդի նախագահ եւ Հայաստանի Հանրապետության նախկին դեսպան Արա Հակոբյանի հետ։ Մաղթում եմ ձեզ ամենայն բարիք եւ միջև նոր հանդիպում։